Նրանց աչքերի փայլը խոսում է ամեն ինչի մասին։ Պարզապես դիմավորեք։ Մարիամ Հովանիսյան, Գագիկ Հարությունյան, մարզիչը Արամեն է, իսկ մենամարտը սկսված է։ Մարիամ Հովհանիսյան, շքեղ կատարում բառից բոլոր իմաստներով եւ այս ծափարությունները ձեր վաստակած արտիստի ծափարություններն են։ Դե ի՞նչ, եթե բեմում կա ռեկվիզիտ, ապա այն պետք է անպայման գործածվի։ Տպավորությունները վստահեմ շատ են եւ սիրով խոսքը տրամադրում ենք մեր հարգարժան մարզիչներին լսելու համար նրանց հեղինակավոր կարծիքը կամ հիացմունքը կամ գուցե առողջ քննադատությունը։ Սևակ Խանախյան։ Песня мне очень нравится.
выспели ее очень достойно. Это было очень аккуратно, классно вначале. Единственное, это на вкус и цвет. В конце я бы так сильно не форсировал бы звук. Но это мое мнение абсолютно. Все остальное было мега круто. Мне очень понравилось. Я вас поздравляю. Спасибо. Мега нахагутюн, мега круто. Барра хастат тегинеш. Шнуракалутюн севак. Сиров лесуменк Нунеи Эсаянин. Ողջույն, Մարիամ, ուրիշ ինչ ոճում ես երգում? Տարբեր, հայկական, շնորհակալ եմ, այսքան։ Խոսքը սիրով տրամադրում ենք Սոֆի Մխեյանին։ Իսկապես շատ հուզմունքով լի զուգ երգ էր։ Սկզբնական Մարիամը սկսեց այնքան հուզված էր, որ այդ հուզմունքը շատ գեղեցիկ ելևէջներ տվեցին իր ձայնին ու շատ գեղեցիկ է իր հնչում։ Հետո եկավ լրացնելու իհարկե քեզ Գագիկը, գուցե երկուսիդ խզմունքը խառնվեց իրար ու ավելի շատ էր, բայց միևնույն է գեղեցիկ էր, ամեն ինչ նորհավորում է։ Լսում ենք ձեզ, Արամե։ Մարիամ ջան, դու երբ որ երգում ես, ռուսերեն ասեմ, բալզամնա դուշո, հա, ես շատ եմ սիրում քո ձայնը, ես շատ եմ սիրում քո տեմբրը, հենց քույր լսումների ժամանակ հենց քո տեմբրը, քո մաքրությունը ձայնի ինձ ստիպեց, որպեսզի ես պատտվեմ եւ բարեբախտաբար ինձ համար դու ընտրեցիր հենց ինձ, ես ինչի համար քեզ շատ շնորհակալ եմ։ Ես հույսով եմ, որ այդ կարճ ժամանակը, որ մենք միասին աշխատեցինք, ես քեզ շատ ու շատ բան տվեցի ու դու շատ ու շատ բան քաղեցիր այս նախագծից։ Գագիկը կարծես հասուն տղա, հասուն երկիչ, բնականաբար նրա հուզմունքն էլ եմ ես զգում, ես այդ ամեն ինչը նկատում եմ եւ շատ սիրուն տեմբր ունես դու եւս, շատ գեղեցիկ։ Դու կարողանում ես քո ձայնը տիրապետել այնպես, ինչպես որ դու պատկերացնում ես, դա շատ կարեւոր է։ Հաջորդ փուլերում արդեն լինելու են մրցակիցներ, արդեն լինելու են մարդիկ, ում դուք տեսնելու եք երևի թե առաջին անգամ, դա լինելու են ձեր մրցակիցները ուրիշ թիմերից, եւ դա շատ կարեւոր է, թե ինչպես կարողանան հաղթահարել երկիչները այդ հուզմունքը, ինչպես կարողանան իրենք իրենց դրսևորել եւ այդ զգացմունքով առաջնորդվելով զուտ նրա համար, որ ես ունենամ իմ թիմի մեջ այնպիսի մի կատարող, որը կարող է լուծել խնդիրը 10-ից 10, միգուցե 10-ից 9, չգիտեմ, ես այդ զգացմունքով եմ ուզում առաջնորդվել եւ ես կարծում եմ, որ Մարիամը լինելով հրաշալի երգչուհի, շատ քիչ ժամանակում ես չեմ կարող քեզ այնքան ուշ տալ ու այնքան ռիսկ տալ, որ դու դուրս գաս բեմ ու անես այն, ինչ որ դու պետք անես։ Դու ինձ անպայման կներես, ես շարունակում եմ Գագիկի հետ։ Նախագծում է Գագիկ Հարությունյանը։ Նախագծի կանոնների մեր մարզիչներից յուրաքանչյուրը Արամեին հանած իհարկե կարող է սեղմել իր կոճակին եւ ժամանակավորապես ձեզ փրկել, հա, բայց կարեւոր է հիշեցնել, որ այս շրջանի մեջ է, դա շատ ժամանակավոր է, որովհետեւ եթե նույն մարզիչը ընտրի եւս մեկին, ապա դուք պետք է ազատեք այդ տեղը։ Ամեն դեպքում մենք սիրով կլսենք ձեր խոսքը, կվայելենք ձեր ձայնի քաղցրությունը գոնե խոսքի միջոցով եւս մեկ անգամ։ Նախ իհարկե ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ժյուրի անդամներին, սկսած քույր լուսումների օրվանից, որ ինձ պատտվեցին ու հնարավորություն տվեցին այս կարճ ժամանակ անցնել։ Իրոք կարճ էր, բայց լի էր մեծ փորձով եւ պրոֆեսիոնալ մարդկանց։ Իդեմս մեր երաժիշտների, Արամե ջան, շատ շնորհակալ եմ, ոչ մի գրամ նեղ, այսպես որ ասեմ, նեղանալ տենց բան գոյություն չունի, շատ շնորհակալ եմ բոլորիդ։ Չգիտեմ, Նունեն ձեռքը պին դրել է կոճակին, որ կոճակը չփախչի։ Մենք կսպասենք։ Այո! Կոճակը սեղմված է, Մարիամ Հովանիսյանը նախագծում է, բայց մենք դա արեցինք հետս։ Փայլ ունեք, համեցեք։ Ինչպես ասում են, ամեն ինչ արժևում է, երբեք պետք չէ հուսահատվել կամ հուսալքվել։ Իսկ հաջողությունը երբեք չգիտես, թե երբ կթաքի քո դուրը։
Մարիամ Հովանիսյանին ծափահարություններով են ուղեկցում, շնորհակալություն հայտնելով վաստակավոր արտիստուհուն Նունե Եսայանին, նա արեց իր ընտրությունը, իսկ մենք սիրով շարունակում ենք Հայաստանի ձայնը նախագծի մենամարտերի երկրորդ օրը։ Ուզեմ շնորհակալության խոսքը սկսել հենց Արամեից, ով առաջին ինձ հնարավորություն տվեց դառնալ այս Հայաստանի ձայնը նախագծի մասնակիցներից, ու միցածրեցի շատ-շատ բան սովորել, նրանց անչափ շնորհակալ եմ, շնորհակալ եմ կազմակերպիչներից, իմ շրջապատից, իմ ընկերներից եւ ծնողներից, որ միշտ կողքից կանգնած են, իսկ մնացած բոլոր մասնակիցներին ցանկանում եմ հաջողություն, լինեն ուժեղ, վստահ եւ լավ ելույթ ունենան, եւ ես նրանց միշտ կհետևեմ եւ ինչպես կարող եմ միշտ կօգնեմ։